Հողջույն, սեպտեմբերի 29-ն, 5-ին 20-ը պակաս, հլես բնության սարկած ջերի բակերը համեմատեք մարդու սարկած ջերի բակերի հետ։ Զգում եք տարբերությունը։ Արարատը ջրի բակերով բակված է, ֆուտբոլիստները չկան, եկել խորասուզվեն քաղաքի կենտրոնը, անիի մոտ գործունում, գնացինք, արագացնել բակ, անտերով, անտյունին եմ, Սայատնովա, ում Նալբանդյան փողոցնա, ես դեպի Անի Սայատնովան, ես են մայթա պետք, գործ ընդեղա, ես անցնենք, ինգանց ինգա, ես աստեղել եմ հատ Կավկասկը պլենիցը, ռեստորանը, սենց իչվոր մարդիկ են, անցնենք, հա չէ, կարմիր լույսը, հեսա փոխվի գնանք, հա, եկանք ես ապ, են մայթում Անինը, միգիչ առաջ գնանք, որ էրևա, անդեպես ես նորակառույցը էրևում ա կողքի, ես էլ ծառերի ուզորները, շենքերի հետ, Խաշմերուկը մնաց են կողմը, Նալբանդյանի հետ, ստեղ մոտավորապես մեր մայթում սենց խանութներ են, չհարցնեք որը ինչը, եթե մի բան հասկացեք, Սայատնովայի վրա ես երևի միակ նորակառույցնա, ես Անինը, չէ, միակը չի, մեկ կարանք հաշվենք Սուրբ Աննա եկեղեցին, մեկ էլ ես ամիրոպը հիշացնեմ։ Հա, ես մայթիս չի երևում, ինձ թվաց երևում ա, են վերջում երկու ատել նորակառույց բնակելի շենք կար, Սայատնովայի վրա, ես մեր մայթի Սովետի վաղթվաշենքը, տակը Լևոն Թրևել, Արցախ բանկ, բայց այս բակում կա, նարեք, նայեք, նորակառույց շենք, ինքը տենց բարձր չի, ու վատը չեր, ես էլ ուտելու տեղեր է երկը, մեզ լավ սնվելա պետք, ընդեղ էլ Նալբանդյան փողոցը, համարյա հասանք Աբովյանի հետ անկյուն, ստեղ գործը 20 րոպե պտի սպասեմ, նենց որ եսօր ստեղ ենք ժողովուրդ, նկարահանում էր իրականացնում, էլ հետ կանտրաստնի լույսնա, որ չգիտես որը ցուստաս, Աբովյանը դեպի ներքև, այսինքն դեպի Թումանյան փողոց, մեջ ծանր լուսավորություն ա, չէ, այս ուղությամբ համեմատաբար լավն էր լուսավորությունը, բայց էլի ա, կամի ա, գիտեք, հեջ լավ չի, եկա Աբովյան, եկեղեցին ընդեղա, իրոպե,
Այ տակինը չէ, չեն բացել, ինձ թվաց լրիվ բացել են։ Էլ մի հատ գնանք եկեղեցիի մոտ։ Աբովյանն է դեպի Թումանյան փողոց։ Այստեղ մանկական գալերեան է։ Ես Սայատնովան է, դեպի Տերյան, այնտեղ տիկնիկային թատրոնն է, միտեղ։ Ու մենք հիմա ուզում ենք այստեղ փողոցը անցնենք, գնանք եկեղեցիի մոտ, Սուրբ Աննա և կաթողիկ է։ Եսա լույսը փոխեց, դեսախ գնացին, ես էլ գնամ։ Չէ, չեն վերցրացրել, դեր փակա ընդեղ նայեք, այդ էլ մոտենանք էլ մի քիչ էլ, կամ կաթողիկ են կարամ ցույցտամ, կամ Սուրբ Աննան, լրիվ տարբեր լուսավորություններ են։ Հավաքին լավ թարմացրել են, ստեղ էլ ինչ-որ դուռ են դնում անկապ տեսքի, երևի կմշակեն հետո դնելուց հետո։ Մենք կողմն էլ նայեք այդ Անին, նոր շենքի հետ միասին, ստեղից համարը իրար չափ են երևում, հեչ իրար չափ չեն երկը։ Ընդեղ էլ տիկնիկայինի շենքն է, ես էլ ինչ-որ սենց բոժանդակ շինություն է։ Այդտեղ դահլիճներ են, սենյակներ են, մի անգամ եղել եմ։ Մոմերն էլ հիմա ընդունված է, դուրսն են վառում, որ չփչացնեն ներսը։ Ես էլ մեր քաղաքում դարել է, այսենց հայտնի պերսոնաժ է դարել, իր յուրահատուկ տեսքի շնորհիվ։ Գնացինք, շատ խնամքով լավ ռեստավրացիա են արել, տանիքը լրիվ փոխել են, այս քարերը մի հատ վերաբերմունք են ցույց տվել, վերջացնենք, կնայենք մի հատ բոլոր կողմերից։ Այս Սայատնովան սենց տեսք ունի եկեղեցիի մոտից։ Աբովյանն էլ սենց տեսք ունի։ Ընդեղ Մանթաշևի արձանն է, երևա, ես ինչ հնարեցի, չէ, չկարացա բռնասնեմ։ Ես էլ ժողովուրդը եկել ստուգում է, ոնց են գործանում, ոնց էլ մենք էլի, լավնա չէ խոտը, Սայատնովային սիրունացնում է, ստեղ միշտ ծաղիկ են վաճառում։ Նորից Աբովյանը դեպի Մոսկովյան։ Էլի դեպի Մոսկովյան։ Են ջերմաչափը էլ չկա, դրա համար ուղղակի ասեմ, որ պիջակի եղանակը, այսինքն մարդիկ ահագին ճիշտ են հագնված, որ նայեք կհասկանաք, չէ, բայց այստեղ են սառոշկովը։ Ինձ համար սառոշկայով ցուրտ է մի քիչ։
Իսկ մա 20 րոպեն անցավ, չէ՞։ Գնանք հետ։ Շատ նման է, դե հասկացաք, չէ՞, ուրեմն։ Հա, փողոց անցնենք, լույսը տվեց։ Գնացինք։ Ես կան ինգուարկյանը մնացը վրցնում է։ Վազենք, քանի տակը չենք գցը։ Հատ էլ անցնենք։ Հա, ստեղ էլ 26-ը։ Դեպի Թումանյան։ Ութվարկյան ունենք հլը։ Ու ստեղ էլ սենց կյանքը։ Սաղ փողոց անցնելով են զբաղված։ Առանձին լուրջ գործ է դարի փողոց անցնելը։ Առաջ ով էր փողոց անցնելը նկատում, չէ՞։ Գալի ու գնում էինք։ Դե մեքենա էլ չկար այդքան իհարկե։ Ես արդեն Սայատնովայի վրա եմ։ Դարան 6:15։ Ցենց երկինքը։ Ցենց հայերը ունենիս մասում կան դարան։ Ակարջը փողոց անցնեմ։ Ու ես այսօր վերջացրեցի։ Պետերբուրգում ենք անգապանի կարիք, ես ես ապոշությունը պետի սովորի մաղացիքներում։ Ապոյան Սայատնովան դեպի Նալբանդյան, ես կարապել ժողովուրդը, որ փողոց պետի անցնի, ու ընդեղ էլ սենց, լավ մնակ հայրջան, ստեսնձս։